Սահելույս հարգելի և սիրելի արցախցիներ, գաղափարակիցներ, ուզում եմ ձեզ դիմեմ ուղի եթերով և արձագանքեմ երեկոյան կայացած հանրավայքի մասին։ Մենք ողջունել ենք որպես մեր շարժումը այս հանրավակը, որտև շատ կարևորում ենք և հաշվենք անպայման, որ մենք բոլորս իր հետ միասին պետք է ցույց տանք մեր ուժը և միասնությունը պայքարի ոգին և որ մենք համաձայն չենք, որ Ադրբեջանը շարունակի իր էթնիկ զտման ծրագիրը իրականացնել Արցախի դեմ։ Շատ կարևոր է, որ մենք ազնիվ խոսենք, ես ներողություն եմ խնդրում, որ դուք եթեր միջև դուս եկա, չէի տեսել, որ կամերան աջատվածը, հիմա ուզում եմ նորից ասեմ։ Շատ կարևոր է մի քանի կետ, որի մասին ուզում եմ խոսեմ։ Կետ համար առաջին։ Այս իրավիճակում, որ մենք գտնվում ենք, համազգային շարժման ղեկավարը մեր մոտ պետք է լինի մեր ղեկավարը, նախագահն և գլխավոր հրամանատարը։ Այո, ինքը հրապարակում էր, բայց ինքը ուղիղ պետք է խոսի ժողովրդի հետ, որտև դա իր ապարտականությունն է, որպես առաջին դեմք, պարոն նախագահ, դուք անպայման պետք է նորից վերաստեղծեք իր կապը ժողովրդի հետ։ Դա դժվար է, ես գիտեմ, բայց դա շատ կարևոր է, որտև եթե մենք խոսում ենք, որ սա կազմակերպված է եղել պետության կոմից, դուք եք պետության ղեկավարը և ուրիշ ձև չի կարող լինի։ Ես գիտեմ, որ դուք չեք սիրում խոսել հրապարակից այս պատերազմից հետո, բայց մենք եկել ենք արդեն այն իրավիճակին, որ ձեր ուղիղ կապը ժողովրդի հետ շատ կարևոր է։ Երկրորդը, մենք ճիշտ պահանջներ ենք դրել և ռուս խաղապաների դիմաց և Կարմիր Խաչի և միջազգային տարբեր գլխավորների, բայց մենք չենք խոսել ամենակարևոր կողմի մասին, որ ամենամեղավորն է այս իրավիճակը ստեղծված։ Դա Հայաստանի իշխանությունը և վարչապետը, որոնք ընդունել են Արցախը Ադրբեջանի կազմում և դրանով ստեղծել այս ամբողջ դժվարությունները և ստեղծել լուրջ խնդիրներ մեր առջև և բոլորի առջև, որտեղ ընդունելով Արցախ Ադրբեջանի կազմում, դա ոչ թե մենակ-քաղաքական հայտարարություն է, դա բերելու է շատ ծանր և շատ մեծ քանակի դժվարությունների մեր համար։ Երրորդը, մենք մեր հանրավակին հստակ դիրքորոշեցինք ինչ մանդատով, ինչ պահանջներով պետք է գնա վարչապետը հանդիպմանը այսօր Ալիևի հետ և Շարլ Միշելի, և ոնց է մեր հարաբերությունը Հայաստանի կառավարության հետ։ Իրանք ուղղակի փոխանցում են մեր դիրքորոշումը, իրանք ինքներն են որոշում ինչ են ասելու, իրանք ուղղակի մեր հետ խորհուրդ են հարցնում իրանից, թե իրանք իսկապես հասկանալով իրանց պատասխանությունը, որոնք գարանտ են անվտանգության Արցախի, մեր հետ աշխատում են որպես ընդհանուր խումբ, անում են ամեն ինչ, որ իրանց պարտականությունը կատարեն։ Շատ կարևոր մի հատ էլ հարց ասեմ, որ չհնչեց և ցավալի էր դա։ Դա Հայաստանում հիմա մեծ շարժում է բացվել հայակվեի։ Եվ այդ հայակվեն շատ կարևոր, որտև ստորագրությունները հավաքելով հայաստանցներից մենք նորից գնում ենք այն ճանապարհը, որ սկսել ենք 80 թվականին միասնության։ Եվ դա ոչ թե մենակ սամանության հաստատումն է, որ արդեն ունենք մենք ընդունված Հայաստանում, այլ վերահաստատում է, որ Հայաստանում ապրող մեր հայրենակիցները նույնպես անտարբեր չեն ինչ ակադրում Արցախում, իրանք պատրաստ են մեր հետ միասին տանել բոլոր դժվարությունները։ Դա շատ կարևոր է և մեր կոչը ստեից և իշխանության կոմից և հասարակության կոմից շատ կարևոր, որտև իսկապես դա լինելու է կարևոր հաստատում, որ Հայաստանում անտարբեր չեն Արցախի հարցի շուրջ ստեղծված իրավիճակ։ Մյուս հարցում եմ ասել, որ մենք խոսացինք մեր դժվարությունների մասին և դա ճիշտ է, մենք շատ ծանր վիճակում ենք և այդ ծանր վիճակը ամեն օր սրվում է։
Բայց ես ուզում եմ հիշեցնեմ, մենք անցել ենք 88-ից 94 թիվը, երբ որ ունեցել ենք շատ ծանր ժամանակ, ավելի ծանր և սնունդի հետ կապված և շատ ուրիշ հարցերի մասին չեմ ուզում մանրադառնամ, դուք բոլորդ, ովը տարիքի են, շատ լավ հիշում են դա. Եվ ինձ թվում ա շատ կարող է բացի դժվարությունները բացահայտելու, ասելու, որ մենք պայքարելու ենք ու պատրաստ ենք այդ դժվարությունները հաղթահարելու. Որ այդ դժվարությունը մեզ չեն կոտրելու ու մենք չենք ենթարկվելու։ Դա շատ կարող է, որ այդ դժվարությունները արցախցին մի քանի անգամ արդեն անցել են և ոչ մեկը չի կարողացել հաղթահարել մեզ։ Եվ ինձ թվում ա այդ տրամադրությունը, որ այո, շատ ծանր վիճակում գտնելով մենք մեկը մեր մեջ այդ ուժ ունենք, որ մենք պայքարելու ենք։ Ոչ թե մենակ ճանապարհ բացելու, այլ պայքարելու ենք մեր ինքնավորոշման իրավունքի համար, մենք պայքարում մինչև վերջ, որ մենք չենք գնելու Ադրբեջանի կազմում։ Մյուս հարցը, որ չի հնչվել, մենք ունենք շատ լուրջ խնդիրներ, որովհետև բանակցությունները, որոնք մասին այդքան հիմա քննարկումներ են գնում, եթե կայանան այն պայմաններով, այն ֆորմատով, որ մեզ համար ուտունելի կլինի, մեկը մեկ պետք է շատ լուրջ պատրաստենք, և այդ պատրաստության աշխատանքը պետք է արվի Երևանից, որտեղ մեր դեմ աշխատում է մեծ պետություն, որ ունի մեծ նարություններ, և Արցախը միայնակ չի կարող դա բանակցություններ տանել։ Մենք առաջին պիտի ստանանք բոլոր փաստաթղթերը, և ինչ է արել Հայաստանը այս վերջին 5 տարում կամ 20 տարում, որը մեզ պետք մեզ կօգնի մեր բանակցությունները ճիշտ վարելու։ Մենք պետք է ունենանք էքսպերտներ, մասնագետներ, և ես ողջունում եմ Վարդան Ոսկանյանի և ուրիշ մարդկանց, որոնք կարան մեզ օգնեն իրանց փորձով, և դա անձեր են, որոնք համար միջազգային հարգանք ունեն, և ես վստահ եմ առանց նրանց գրավելու մեր գործի մեջ մենք չենք կհաղթահարենք մեր մյուս կողմը, Մենք անպայման պիտի պահանջենք, որ և կարգավիճակը բանակցությունների և օրակարգերը ամեն ինչ պիտի լինի տենց, որ մեր համար ընդունելի լինի, ոչ թե ոնց ուզում Ադրբեջանը։ Եվ այդ կողմից մենք պետք է էլի աշխատանք տանենք, որ դա ճիշտ ձևով մատուցի և միջազգային հասարակությանը, և մենք պատրաստ ենք։ Մենք ունենք լուրջ խնդիրներ, որովհետև Արզումյանը չի թաքցնում, որ արդեն հարցը բարձրացնում է և Ագդամ Ստեփանակերտ ճանապարհով ուտելիքը ապահովելու հնարավորության մասին և անձնագիրների մասին և շատ-շատ ուրիշ բաների մասին։ Մենք պետք է ունենանք աշխատանքային խմբեր, որոնք կանեն այդ գործը ամեն ուղղությամբ։ Եվ ես վստահ եմ, որ մենք կարանք ճիշտ ձևով կազմակերպել մեր աշխատանքը և ընդգրավելով ամբողջ հայկական աշխարհը համապատասխան պատասխաններ տանք մեր ճշնամուն։ Ես վստահ եմ, որ նախագահան պետք է արձագանքի իրավիճակի ստեղծված դրությունից և նույն գնահատականը դա աշխատանքի հետ կապված, ոնց ենք մենք կազմակերպում մեր աշխատանքները, այսինչ իրավիճակ, ոնց ենք մենք ապրելու այդ սահմանափակումների մեջ, որ մենք կանք, ոնց է ինքը տեսնում, որ մենք որոշ իր հետ միասին հիսելու ենք նույն մի կտոր հացը։ Եվ այդ արդարության հարցը շատ կարևոր է։ Ես ուզում եմ ասեմ դրագիր արցախցիներ, մենք գտնում ենք շատ ծանր վիճակում, բայց ես վստահ եմ, որ մենք այս հնարավորություն պիտի օգտագործենք մի բանի համար, մերենք հետ ամենակարևորը արդարության զգացողությունը, հավատքը իրար նկատմամբ, անկեղծությունը և ազնիվ ելնելը։ Եվ ես վստահ եմ, որ եթե մենք այս շատ ծանր իրավիճակ օգտագործենք, մենք օգտվենք, մենք դառնանք ավելի ուժեղ և կհաղթանենք բոլոր դժվարությունները։ Մենք շարունակում ենք գործը, մեր ճակատը Անվտանգության Հետագայության Արցախի իր հայտարարությունը տվել է երեկ, և մենք շարունակում ենք աշխատանքները, մենք շարունակում ենք մեր գործը, և ես կոչ եմ անում բոլորին, որոնք պատրաստ են այդ աշխատանքի միանալու, միանենք իր հետ միասին, որտեղ մենք ունենք շատ մարտահրավերներ, բայց ես վստահ եմ իր հետ միասին, որ մենք բոլորը ամեն ինչ կհաղթահարենք։ Ձեզ լավոր, նայենք լուրերը, սպասենք լուրերը Բրյուսելից, բայց ամենակարևորը ամեն ինչ մեզանից է կախված։ Շնորհակալություն։